Ընկաւ, ընկաւ Բաբելոնը, հզօր է Տէրը, նրան դատապարտողը։ Դուք կտեսնէք, որ ոչ մի երկրի հետ վերջին ժամանակներում նա այսպիսի բառերով չի խոսում, ինչպես Հռոմի հետ։ Մտածեք դրա մասին։ Ուրեմն նրա դատաստանը այս դատաստանի ժամին իջնում է այդ համակարգի վրա, որովհետև միայն ընտրյալները կփրկվեն նրանից։ Միայն ընտրյալները և 144 000-ը։ Երբ նրանք իրենց պատգամը ստանան երկու մարգարեների առաջնորդությամբ, ճիշտ այնպես, ինչպես մենք ստացանք այն նույն պատգամը, նույն երկու մարգարեները՝ Մովսեսը և Եղիան, նրանց յոթերորդ փողը զուգահեռ է մեր յոթերորդ կնիքին, ճիշտ այնպես, ինչպես մեր մարգարեն արթնացրեց մեզ, որպեսզի մենք ճանաչենք մեր օրը և մեր պատգամը, որպեսզի ճանաչենք մեր թշնամուն այն ժամանակաշրջանում, որում ապրում ենք, այն համակարգը, որի վրա գալու է դատաստանը, որը ապականել է ամբողջ երկիրը վերջին 2000 տարիներին, որը իշխում է, որը մոլորեցրել է ազգերին, որի հետ երկրի բոլոր թագավորներն ու երկրի բոլոր վաճառականները։ Դա այդպես է։ Եվ այս աշխարհը մինչ այժմ դեռ չի ճանաչում նրան։ Դուք լսում եք լուրերը և զանգվածային լրատվամիջոցները և ինչ միայն չեն ասում. «Ամերիկան սա է, այնտեղ այն է, ՆԱՏՕ-ն սա է, այնտեղ այն է, այստեղ սա է» և այլն, և ոչ ոք չի ասում Հռոմ։ Ոչ ոք չի տեսնում հռոմեական համակարգը։ Եվ սա իմ գլխավոր շեշտադրումներից մեկն է այս թեմայում՝ ցույց տալ ձեզ, թե ինչպես է այն ներթափանցել երկրի վրա գտնվող յուրաքանչյուր ազգի մեջ։ Նա աշխատում է իշխանների և թագավորների և երկրի վաճառականների հետ։ Հենց նա է իշխում։ Երբ նրանք ունեցան համապարփակ միություն Վատիկանի հետ, համապարփակ կապիտալիզմ, և նրանք հավաքեցին այդ բոլոր մեծ միլիարդատերերին ու տարան Վատիկան, ես եկա և քարոզեցի դրա մասին, և ես ցույց տվեցի ձեզ, թե ինչ է այնտեղ տեղի ունենում, և մենք տեսնում ենք այս բաները։ Ինչպես ես ցույց տվեցի ձեզ վերջին ժողովում, ես ասացի, որ ես կապում եմ համավարակը այն ամենի հետ, ինչ հիմա տեղի է ունենում։ Եվ ես ասացի, դուք կարծում եք, թե դրանք երկու տարբեր բաներ են, նայեք Աստվածաշնչում, նրանց տրված է իշխանություն՝ սպանելու, սովով, ժանտախտով, սրով, երկրի գազաններով, Աստծո այս չորս ծանր պատուհասներով տրված է իշխանություն, տեսնո՞ւմ եք։ Սա գալիս է նույն համակարգից, այն նույն համակարգը, որը վերահսկում է պարենը, նույն համակարգը վերահսկում է բանկերը, նույն համակարգը վերահսկում է երկրները, միևնույն համակարգը, մեկ համակարգ։